Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը հավանություն տվեց Հայաստանի և Եվրասիական զարգացման բանկի միջև վարկային համաձայնագրին, որով նախատեսվում է ներգրավել 100 միլիոն դոլարի բյուջետային աջակցության վարկ, ներկայացնելով կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի միջոցներից ֆինանսական վարկի տրամադրման մասին համաձայնագիրը վավերացնելու մասին նախագիծը. Հայաստանի Հանրապետության ֆինանսների փոխնախարար Էդուարդ Հակոբյանը նշեց, որ խոսքը 100 միլիոն դոլար վարկի մասին է, որի նպատակը տնտեսության ներուժի բարձրացման նպատակով բարեփոխումների իրականացումն է։ Միաժամանակ ծրագրով նախատեսվում է քայլեր իրականացնել արտահանման դիվերսիֆիկացիայի, ներդրումների խրախուսման և բարդ ապրանքների արտադրության խրախուսման նպատակով։ Վարկը տրամադրվում է 4% ֆիքսված տոկոսադրույքով, 20 տարի ժամկետով, որից 10 տարին արտոնյալ։ Գլոբալիզացիայի պայմաններում խոշոր ֆինանսական կազմակերպությունների միջոցները հասանելի են դարձել հանքարդյունաբերության ոլորտում ներդրումներ իրականացնելու համար։ Հանքարդյունաբերության ոլորտում ներդրումային ծրագրերը հանդիսանում են խիստ ռիսկային։ Առանձնահատուկ ռիսկային են մետաղական օգտակար հանածոների արդյունահանման և վերամշակման ծրագրերը։ Դրա պատճառները հիմնականում բնապահպանական և սոցիալական հիմնահարցերն են։ Միջազգային շուկայում մետաղների գների տատանումները տնտեսական անկայունությունը պատճառ դարձան, որպեսի ձևավորվի ինդերքի առևտրային արժեքի օգտակար հանածոների պաշարների գնահատման միասնական մոտեցում։ Արդյունքում աշխարհի խոշոր հանքարդյունաբերող երկրները ստեղծեցին ապրանքային պաշարների գնահատման և հրապարակային հաշվետվությունների ներկայացման միասնական համակարգ, որը սակայն հետխորհրդային երկրներից միայն Ղազախստանի Հանրապետությունն է ամբողջությամբ ընդունել։ Առաջարկվում է մշակել հանքարդյունաբերության ոլորտում ներդրողների համար որպես ուղղորդող փաստաթուղթ ծառայող ճանապարհային քարտեզ, որը տեսանելի կդարձնի Հայաստանի Հանրապետության կառավարության տնտեսական և ֆիսկալ քաղաքականության թափանցիկությունը և կանխատեսելիությունը։ Հայկական ավիաուղիները Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կողմից ստացել է օթանավի շահագործման վկայական 16 տարի ժամկետով։ Սա կարևոր ձեռքբերում է ընկերության զարգացման, թռիչքների ուղությունների ընդլայնման համար։ Արդեն դեկտեմբերի 20-ից կբացվի Երևան-Դելի ուղիղ չվերթը, իսկ դեկտեմբերի 1-ից կմեկնարկեն դեպի Վոլգոգրադ ուղիղ թռիչքները։ Հաջորդ տարի սպասվում են նոր ու հետաքրքիր ուղություններ։ Առաջիկայում նախատեսվում է նաև ինքնաթիռների տեխնիկական սպասարկում, ինչով պայմանավորված հոկտեմբերի 14-ից նոյեմբերի 22-ը հայկական ավիաուղիների չվերթները ժամանակավորապես կդադարեցվեն։